Բարև ձեզ, լիքը, մեկ վարկյան, ոտենան, մի երկիր, մի ազգ, մի հայրենիք, մի արյուն, մի սիրտ, մի ընտանիք, վառ ջրակ, ամեն մի հայի տան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան, դարերով այս հողն է մեզ սերել, բարև ձեզ, աշխար, մի մայր է մեզ բերել, այս երկը մոռացածների համար եմ դրել, հայի որ այսօր էլ եմ բողոքում, ոչ մեկ չեկավ ցույցի, Արցախ, իմ հող, ասա որն է ցույցիդ նպատակը, ասում քանի հոգի է գալու, նորից մեր շուրջ պայթող արկեր, կողքիս բազում հերոս ընկեր, Դավաճան, Տելեգրամն է միացնում, սպասում է դատու հա, սպասում է դատու դատաստան, սրա համար է քալի ժողովուրդը, իմ Արցախ, Դավաճան խնդի սպասվում է դատու դատաստան, Ույն է վիկիո է, ասացույների, ուր է դատավարությունը, ինչի համար են դուրս գալու փողոց, որ ձեր մունետիկները Facebook-ում գրում են, գնացինք մարդ չեկավ, ինչի համար եք դուրս եկե փողոց, որ համերգ չլինի, oh my god, եթե փորձեն այս լայվս էլ միջամտեն, այդ նշանա, որ ուրիշ ավելի քխ բաներ են լինում, չգիտեմ, ինչքան ձգեց, այդքան կմնա, թեկուզ այդ երկի չափով, յալլա, իմ Հայաստան, չի լինի էլ ոչ մի պարտություն, սուտ խոսքեր ու կեղծ հպարտություն, պատերը հայի տան, հիմա որ լայվ եմ անում մեսիջ մի գրեք, աղաչում եմ հեռախոսը կախում է փիս ձևի, միասին, այսօր և այսուհետ չենք նայելու ետ, դատու դատաստան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան, հիշում եք, սրա համար էին դուրս գալիս փողոց, ու դուրս էին եկել, ու դուք շարունակում եք գրել, որ չեն գալիս, ես շարունակելու եմ ասել, որ դուք ստում եք, Անցյալ օրը լայվը անընդհատ ընդհատվում էր, մի մասը չի դուրս եկել նույնիսկ YouTube-ում, որտեղ մյուս էջումս էլ չէին թողում, ոչ հողում դնեի, ոչ ծանուցում, այնպես որ խնդրում եմ ուղարկեք, Messenger-ով ուղարկեք, որպեսզի ինչքան կարելի է շատ մարդիկ տեսնեն, ես թույլ չեմ տալու հարգելի խորհրդարանական ընդդիմություն, որ դուք ձեր թքածը չլզեք, ընտրության գնալը, սխալ ստատիստիկայով ինքնախապվելով էր, թե ինչով էր, չգիտեմ ինչ խաղ է տեղի ունեցել, բայց խաղ տեղի է ունեցել, ու մենք անասուն չենք, ու մենք ապուշ չենք, մենք գրիծին չենք, մենք դուրակ չենք, հերիք է ներկայացնեք ազգը, որպես այսքան տոկոս ժեղ, ոչ մեկի վեճը չի, չգիտեմ ինչ,
Չկա կոնկրետ շրջադարձային գործողությունների պլան։ Նման շարժումը չի կարող սկսել ազգի 80%-ից ինքնաբուխ, ոչ մի ինքնաբուխ բան Հայաստանում չի եղել։ Այն արգումենտը, որ ձեր մունետիկները ներկայացնում են, ես ձեզ մունետիկ եմ անվանելու այնքան ժամանակ, որքան որ դուք ձեր կուսակցությունների, ձեր դաշինքների արժեքը գնահատում եք հայրենիքից վեր։ Մենք գտնվում ենք ֆորս մաժորային, ոչ թե շտապօգնության բաժանմունքում, մենք կոմայի մեջ ենք։ Եվ ես, թեկուզ եւ կարող եք ասել, որ իմ խոսքերը նշանակություն չունեն, որ նման մտածող մարդիկ քիչ են, այս կոմենկո ոչինչ։ Ես այնքան քիչ եմ, ինչքան կոմատոզ մարդու մեջ, որ պարկած է, հա մեքենաներին կպցրած, ես այդ մեքենան եմ, որ սիրտն էլ է խփում, ուղեղն էլ է նշան տալիս։ Ես այդ մեքենան եմ, որը հրաշքով պահում է։ Այդ մեքենան մեծամասնություն չի, բայց գործը անում է։ Արժանապատվոր են։ Ես ձեզ չեմ թողելու, որ իմ որպես մեքենայի կնոպկեմ դուք սխմեք, որ մեր ուղեղը անջատվի, որ մենք մոռացության տանք նոյեմբերի 9-ից հետո փրկության շարժման ցույցերի բովանդակությունը եւ նպատակը, որին դուք գնացիք հակառակ գնալով ընտրությունների եւ չտվեցիք, ծանրակշիռ արգումենտներ, որքանով որ մասնագիտական համայնքին է վերաբերում առայն, թե ինչու որոշեցիք գնալ ընտրության նրա հետ, ում անվանում եք դավաճան։ Ասեցիք, եթե տենց են ասում, ուրեմն մի բան գիտեն։ Հիմա, եթե չեն խոսում, ուրեմն մի բան գիտեն։ Եթե հիմա փողոց չեն հանում, ուրեմն մի բան գիտեն, ու տենց 4 տարի։ Եթե 7000 տղաների կյանք զոհաբերվել է եւ 15000 հոգի հաշմանդամներ են, ուրեմն ինչ-որ բան չգիտեին։ Կամ էլ նիդա գիտեին։ Եթե Արցախի 75%-ը չկա, ուրեմն ինչ-որ մի բան չգիտեին, կամ էլ նիդա գիտեին։ Եթե Սյունիքից, Գեղարքունիքից, Մեղրուց, Կապանից, փաստացի տարածքներ այսօր ամբողջապես գտնվում են թուրքական, պակիստանա-ադրբեջանական համեմունքով վերահսկողության տակ, ուրեմն մի բան չգիտեն։ Դուք էլ չգիտեք, եթե այդ հարցերը չեք տալիս։ Ուր պետք է լինի Վազգեն Մանուկյանը, ում անունը իրանք աղտոտեցին, ում խոստացան, որ ժամանակավոր կառավարություն կկազմեն, ում խոստացան, որ վրանային շարժումը կգնա վճռական գործողության, ու չգնաց, որովհետև վրանային գործողություն խոստացողները գնացին ետնադրնային, փակդռնային բանակցությունների նրանց հետ, ում անվանում էին դավաճան ամեն օր փողոցում, եւ գոռում էին, որ Հայաստանը միայն ապագա կարող է ունենալ առանց նրանց։ Հիմա նստած գրույթներ եւ շարադրություններ են գրում Facebook-ում, նկարագրելով ինչպիսի կատաստրոֆիկ պայմաններ են։ Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացիներ Գորիսկապան ճանապարհին մոլորվեցին, հայտնվեցին ադրբեջանական տիրույթում, ոչ ոք չգիտի նրանց մասին ոչինչ։ Եվ շատ հետաքրքիր էր քաղաքացիներից մեկի մեկնաբանությունը այդ նյութի տակ լրատվականներից մեկի Facebook-յան էջում, որտեղ գրում է. հետաքրքիր է ինչպես է ստացվում, որ երբեք ոչ մի ադրբեջանցի չի մոլորվում։ Եվ մենք չունենք ադրբեջանցի գերիներ։ Եթե անհայտ կորած այս թվով քաղաքացիներ եւ գերիներ լինեին ադրբեջանական ճիրաներում Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի օրոք, ինչպիսի ցույցեր էր անելու կոկոլակրատիան եւ սորոսակրատիան, ինչպիսի մեթոդներով, ես ընդդիմությանն եմ հարցնում ներխորհրդարանական, ինչպիսի մեթոդներով, ինչպիսի լոզունգներով, ինչպես էր մոբիլիզացնելու, ասելու էր, որ քիչ են։ Ջին Շարպի գրքերը չեք ուզում կարդաք։ Չեք ուզում ոչ թե դուրս գալ ցույցի, որտեղ խափելու եք, ոչ թե դուրս գաք ցույցի ու պահանջեք, որ համերգ չլինի։ Որ Նիկոլ Փաշինյանն ինչնի մեր հետ խոսի։ Ես օրինակ մեկի, որ ասում եմ դավաճան եթիմ անասուն ես, ես իր հետ չեմ խոսում։ Ես կամուրջները դնում եմ ու քչորտը վառում եմ։ Եթե ինքը խլվելում է, մի հատ նռնակ եմ հետևից շպրտում, որ սատկի։ Դավաճանների հետ չեմ խոսում, չեն զրուցում։ Դուք սարքել եք դավաճանից ինչ-որ մի անարիկ բերդ, ինչ-որ մի չինական պարի, իսկ ուսան, հələ դրան նայեք,
Հələ դրան տեսեք, Բաթումում 3-ից 4 ժամ կորեց տեսադաշտից անգամ ածն չգիտեր որտեղ էր, մեկ իմանա ածն որտեղ է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հայց են ներկայացրել Հաագայի միջազգային դատարանին, որտեղ մեղադրում են Ադրբեջանին ռասայական խտրականության մեջ։ Այս գործարքին մասնակցում է նաև Զորաբը Մնացականյան, Դավաճանը, Շուշին Հանձնածը։ Բարձ։ Ինչպես որ Շուշին Հադրութը Արցախը հանձնելուց առաջ ինչ տեսակ բարձեր կային հիշում եք, Արայիկ Հարությունյանի պլիաժներից սկսած բոլորի դվարկերը փակելու են։ Չէ, իշխանությունը ո՞նց կարա բանակցի մի բան, ինչից դուք տեղյակ չեք։ Ո՞նց կարա ինքը Դավաճանի։ Հանձնում, ա՞։ Ասել է հաղթելու ենք, չենք հաղթում։ Ինչպիսի ամոթանք։ Հիմա ո՞րն է տարբերությունը։ ՀՀ իշխանությունները հայց են ներկայացրել Հաագայում։ Ադրբեջանի հակահայցի բովանդակությանը ծանոթացել եք, ծանոթացեք հակահայցի բովանդակությանը ծավալին, հետո համադրեք Ալիև Կոկոլ Եթիմ Շուն Էրդողան օպերատիվ կապի հետ, համադրեք Արմեն Սարգսյանի վրազության հետ Թուրքիայի գիրկը բաց ճանապարհով Շիրակից գնալու ու կտեսնեք, որ դա բարձ է ցեղասպանությունից առաջ։ Այն ինչպես որ Արցախցուն խափեցին գլխատեցին, խափում եւ գլխատում են Հայաստանցուն, ինչպես որ պարում էին Շուշիում եւ աղուհաց էին ուտում եւ զուռնադհոլի տակ պարում էին Շուշին հանձնելուց առաջ, մեծ տոնակատարություն է սպասվում սեպտեմբերի 21-ին, այսինքն մենք սցենարը գիտենք, սցենարի հեղինակներին գիտենք, խապկանքները գիտենք, ճշմարիտ իրադարձությունները խապկանքների շղարշից այն կողմ գիտենք, եւ մենք շարունակում ենք ասել, որ մենք ընդդիմություն ենք, ուղղակի նկարագրելով այն, ինչը որ ես 2-3 տարի է նկարագրում էի, ու դուք դրանցից լոզունգներ եք սարքում, դուրս եք գալիս, սկզբում իմ վրա ծիծաղելով, հիմա հետևիցս խոսելով։ Ասելով, որ բավականաչափ թվով չեն նայում իմ լայվերը, դուք եք նայում իմ լայվերը, դասընթացների եք գալիս։ Հիմա մանդատներով տաշի տուշի ենք անում։ Մատեմատին չենք խփում։ Ցույց չենք կազմակերպում։ Հարգելի քաղաքացիներ, ովքեր կազմակերպում են ցույցեր այլ օրակարգերով, բացի Եթիմի հրաժարական պահանջելու ու դրան դաբիցա լինելը Ջին Շարպի մեթոդոլոգիայով։ Okay? Клин выбивают, չէ՞, մանավանդ որ ռուսախոսներ եք այդ կազմակերպիչներդ։ Դուք Չգիտեմ, ես են Այնշտայնի խոսքը մարդկային ապուշության մասին աբառոտ գցեցի, անգամ ասում են Կարտոլ Քիսոնը ինտերվյուներում խոսում, այդ ասացվածքը մեջ բերում, որ խելացի երևա։ Դուք եթե նոյեմբերի 9-ից մինչև հունիսի 20 առած սխալ օրակարգով, իբրև թե անմեղորեն, անգիտակցորեն, ցույցեր եք անում, չեք զգում, որ ձեզ հյուծելու են, այս թատրոնը, որ դուք հետո աչոտ ներկայացնեք, որ բայց մեզ բերման էին ենթարկում, մեզ ծույցում էին, մենք փորձեցինք, չկարողացանք։ Ես չեմ ասում, որ ձեր փորձելն է սխալ։ Ես էլ ասում, ձեր փորձելու մեթոդն ու նպատակը ո՞րն են։ Ինչ եք դուք ձեզ գցում դոդերի բաղերը։ Ինչի։ Դուք դրել եք նպատակ, որ մանդատների տիրոջ մայրիկը, մեր падգամավոր ընկերները կալանքի տակ են, Արմեն Չարչյանը համերձ է, կալանքի տակ են Սյունիքը պաշտպանողները, կալանքի տակ են շուտով հայտնվելու Գեղարքունիք եւ Արարատի մարզ պաշտպանողները։ Իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան, երկելով անցնում ենք փողոցները, գործողության պլանով, ոչ թե երկի հնչյունների տակ։ Մինչև ժամը 8 հետո, գնում ենք չայք խմելու, գնում ենք քյուֆթա ուտելու, վաղ կհանդիպենք նորից, այս եթեր եք դուրս գալիս դուք։ Երկիրը կոմայի մեջ։ Դուք դրել եք Facebook-ում ստատուսներ եք գրում, այս իշխանությունը կրկին ապացուցեց, որ դավաճանական, թուրք-ադրբեջանական գործարքի մեջ է մտել, այդ սովետական քարտեզները իրական չեն, Ադրբեջանը երբեք չի ճանաչել իրեն որպես խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ։ Էդ ինձ է գրում այդ ստատուսը։ Ես այդ գիտեմ, ես ինչ անեմ այդ ստատուսը, Ադրբեջանին ասեք,
Ադրբեջանին ասելու համար պետք է իշխանություն լինեք։ Իշխանություն լինելու համար Հովհաննես Թումանյանի հեքիաթը կարդացել եք, որ մեկը պետք է կատ բերի այդ երեխան ինչ էր բերելու։ Գնացի ծտին խնդրեցի ոնից չգիտեմ ինչ, ցիտա ասացին ձեզ ինչ բանն է պետք, գնացի ես ինչ բան ասեց ծառի համար բանը բունա պետք, բնիս համար ճուղա պետք, գնացի ճուղ բերեցի։ Գնացի ծառին ասեցի մի հատ ճուղ տուր, ասեց ես չեմ կարող ճուղերս չգիտեմ ինչ, մրգերը վրան կախվելա, մի բան արա, գնացի տատին ասեցի արի մրգերը հավաքի։ Գնացի տատին ասեմ մրգերը հավաքի, ասեց տղա ջան, ես շատ ծեր եմ, չգիտեմ ինչ եմ, գնա իմ համար ջուր բեր, չգիտեմ տղ կովս կտի, չգիտեմ ինչ արա, գնում է ջուրա բերում, կովը կթում է, տատին իրան տալիս է, в общем, զամբյուղով գնում է մրգերը հավաքում է, ծառին ճուղը տալիս է, ծտին ծիտը բունը հյուսումը, ծիտը տալիս է ծտի կատ։ Հիմա մենք ենք դեբիլ, դուք եք դու անասուն եք արա։ Ես ձեր դաշինքի մասին հեքիաթներ լսելու ժամանակ ունեմ։ Քաղաքացիներին գերի են վերցնում։ Պատգամավորները բանտում են նստած։ Արմեն Չարչյանը մահամերձ է։ Եթիմի թուլ են թուրքական փողերով համերգ անցկացնում հրապարակի մեջտեղը։ Ու թքած ունի սաղիդ վրա, որտեվ թուրքի եթիմ է։ Գնում է Բաթում, հանդիպում է թուրքի հետ ամենայն հավանականությամբ արդեն իսկ ստորագրել է։ Ինձ թվում է իրանք վերջին շտրիխներն են արել ու հանդիսավոր ստորագրություն է լինելու, որը կոչվելու է խաղաղության շրջադարձային համաձայնագիր։ Հետո աշխարհաքաղաքական ուժային բոլոր կենտրոն պետությունները թափվելու են ու հովանավորություն անեն։ Ասեն այդ ես եմ այս խաղաղության համաձայնագիրը բերել։ Ֆրանսիան ասելու է ես եմ արել, ԱՄՆ-ն ասելու է ես եմ արել, Ռուսաստան ասելու է ԱՄՆ-ը ես եմ արել։ Գեոքաղաքականության մեջ չկան աղբերներ ընկերներ։ Կա քո շահերից բխող գործողությունների քարտեզ, որով դու շախ ես անում, մատ ես անում, տաշ ես անում, տուշ ես անում, երբ որ պետք է։ Դու չես դնում թողում, որ պարակտում ինֆորմացիոն դաշտում շարունակվի։ Հետո ֆրանս ասել ժողովուրդը ժեխեր, ես ասեցի եկեք ցույցի չեկեք, ինչի համար ես ցույցի կանչեք, 21-ի համերգը չլինի։ Այդ որ մի բանական մարդը չի հասկանում, որ յետիմ այդ համերգը անելու է։ Ամոթ ժողովուրդը գնաց համերգի, զինվորի մայրը վերցրեց 300,000 եւ գնաց համերգի։ Ամոթ քեզ, որ դու չես կարողանում զինվորի մորը հանես ու ասես քո տղուն սպանողին շանսատակ եմ արել։ Ինչքան ժամանակ եք դուք չհասկանալու փափուկ ուժի ինֆոտեխնոլոգիաների G-Sharp-ի կարևորությունը։ Ոչ թե ժողովրդին սովորացրեք, դուք այդ կռուգով չեք կարող, ասենք 2 շաբաթ տրեյնինգ արեք, փոխադարձի ուզում ես ձեզ տրեյնինգ անեմ։ Լավ էլ օգտվում եք իմ տրեյնինգներից, չէ՞։ Դուք ես հավի տեղ եք դրե вообще։ Ու ձեզ չի կարելի քննադատել, հենց իմենը ձեզ է պետք քննադատել։ Դուք ասում եք ես ազգային ուժ եմ, ես ռադիկալ ընդդիմություն եմ։ Դու պետք է մարդկանց անես ու ասես մենք տուն չենք գնում, մենք քայլելու ենք, մնալու ենք վրաններում, էս ենք անելու, հող եմ ուտելու, չգիտեմ ինչ եմ անելու, բայց այս եթիմի թուլին հանելու եմ։ Ու երբ որ կտեսնեն քո վճռականությունը, թե ոստիկանությունում, թե ԱԱԾ-ում, թե ՊՆ-ում, թե ԱԳՆ-ում, որտեղ տեսել են այն ժամանակ, ու ձեր հետևից եկել են, դուք իրենց պատստավից եք, դուք իրանց արել, դուք իրանց գցել եք։ Ու հիմա ֆրում ասում եք իրանք հայրենասեր չեն, իսկ դուք հայրենասեր եք, որ սենց խափեցիք տարակ։ Սենց կուլմինացիոն, սենց կարևորագույն շրջանում, չունենալով նորմալ վիճակագրություն, ինքներդ ասելով, որ ժողովուրդը դեռ ապաքինված չի, դուք գնում եք ընտրության, ինչի համար։ Ու չի կարելի ես հարցը տալ, որտեղ առաջնորդը ասել է ընտրություն, ոչ մեկ հարցականի տակ չի դնում եմ ես հարցականի տակ, մինչև հիմա արգումենտ չեմ լսել։ Ու գնում է ռուսը իրաց տիպես, թուրքը համոզեցես, ինչը չգիտեմ ինչ արեց, ինչը չգիտեմ ինչ արեց, էլիտան իրար չի կարում գա, ինչ որ դիշովի մի 2 միլիարդ ունեցողները իրաց դրել են բանսս փորերները մինչև պոլը կախած մեծ խրպշ պրպշ ծուտեր խմելով մանեն գալի ու հեքիաթների որ հավատում են։ Աբսոլյուտ գեոքաղաքական անվտանգային համակարգից որևէ լուր իրաց թիմերում չունեն, որովհետև բազարի խիար ծախող են։ Գլոբալ մասշտաբով իրենք բազարը խիար ծախող են։ Մնացած միլիարդատերերը նորմալ կայացած երկրների մեծ գեղեցիկ VIP կատեգորիայի մոլում հետաքրքիր մեծ գործարքներ են անում։ Մերոնք դուսը կանգնած շուկայել չի։ Ճամփի վրա խիար ծախողներ են, 2 միլիարդ են տեսել, չոքերներ թուլացել է եթիմների։ Ու իրանց թվում է, որ Թուրքիայից սահմանը բացվելու է Հայաստանից մնացած մտքյայում, ու իրանք լիքը բիզնես են ունենալու։ Իրանք եթե խելացի թիմ ունենային կամ այնքան իսկական տղամարդ լինեին, որ ինպես կնոջից իրանց էգոն չվիրավորվեր, վնասվեր ու իրանք ուզենային իմ հետ հանդիպման ժամանակ չուզենային պահկվոցի խաղային, գնային միտեղ պահկվեին։
Ես իրենց կբացատրեի Իրաքում եւ Սիրիայում թուրքական իշխանության հետ ընդդեմ իրենց պետությունների ղեկավարների համագործակցած գործարարների քուրդ, արաբ, շիա, մուսուլման, ալևի գործիչների մասին, ովքեր իրենց ազգերին դավաճանելով, մտածելով, որ իրենք իրանց մլիարդներով այնքան կան, որ թուրքը իրանց չի գցի, որտեվ թուրքն է իրա դուրեք, այդպես մարդկանց շատ կարևոր է, որ դու իրանց դուրը գնաս, իրանց հաբրգեշ դռները, որ չի գցի իրանց, դուք նայել եք 2009-ից ինչ Թուրքիան մուտք է գործել Իրաքի, Սիրիայի հյուսիսներ, նայել եք դեմոգրաֆիկ անկումը այն ազգաբնակչության, որոնց ներկայացուցիչներին գնելով Թուրքիան մտավ այդ տարածքներ։ Տեսել եք իր հետ սկզբում համագործակցություններից Էրդողանի, չէ, դուք Էրդողանի համար լազերները թափում է, չէ, գրզոյավարի, սենց քնուզ առնում Էրդողանից կպցրած ստվերային շուկայում իրացված փողեր եք տեսնում։ Քանի հատ է տենց գործարար մնացել Իրաքում ու Սիրիայում։ Եթե իրենք քուրդ էին ծագումով, եթե իրենք արաբ էին ծագումով, իրենք ինչ շրջաններում, ինչպիսի տնօրինություն ունեն, այնտեղ շատ կարևոր մայրուղիներ են, հիշում եք, որ ես քարտեզը բացել էի, M4, M5, պատմում էի, ինչպես է կապվում միջերկրականը Պարսից ծոցի հետ, Պարսկաստանի հետ, արաբական երկրների հետ, չէ՞։ Այդ ամբողջ ճանապարհի վերահսկողությունը իրան է վերցրել, տեղ-տեղ ռուսն է պահել, որովհետև իրան պետք է, որ նատոյական այս ավանտյուրայի վերջում իր ռազմաբազաները ընդեղից դուրս չգան։ Իր շահերը մերձավոր արևելքում, որոնց հիմնասյունը հենց Սիրիայում գտնվող իր ռազմաբազաներն են, որևէ կերպ չտուժեն։ Եվ Ռուսաստանի իշխանությունները ասում են, մենք ամեն ինչ անում ենք ելնելով մեր շահերի ռացիոնալից։ Այսինքն կանֆետ բաժանող չկա, կամ դու պետք է այս անասունությունը շարժես ու ինքդ այդ կանֆետը ստեղծես, իսկ դա կատարվում է մենակ միաբանության շնորհիվ, ինչը մերոնց մոտ չկա, կամ էլ պետք է սպասես այս մեծ կաշան էփվի, որտեղ ինքը էփվելու է, Թուրքիայի հետ ինչ-որ խնդիրներ ա լինելու, ինչ-որ չգիտեմ ինչեր ա լինելու, այդ շատ վերջում, առաջին համաշխարհայինում է, որ սաղ կոտորվել պրծել են, հողերը տրվել պրծել է, հետո աշխարհաքաղաքական ուժերը նստում են ու որոշում են որտեղ քանի հոգի է ապրելու ու լինի Հայաստան, թե ոչ, լինի Սիրիա, թե ոչ, լինի Լիբանան, թե ոչ։ Այսինքն ահագին մարդ կոտորվելու է, տուպը, պրոստը կոտորվելու է։ Դրա համար իմ աչքին ձեր կուսակցական ու չգիտեմ ինչ բզիկները չեն գալիս, ես ձեզ չեմ կարում լսեմ։ Ես մտածում տեսնում եմ ինչպես է թուրքը աշխատում, ինչպես է հաշվարկում, ու այդ դիտանկյունից երբ որ տեսնում եմ ձեր ինչ որ մի քննադատ եք այս ինչին, այն ինչին, իմ ծիծաղը գալիս է, որտեվ մենք բոլորս մեկ նավի մեջ ենք։ Ու դուք հագնում եք այսբերգին, դուք հագցնում եք Հայաստանը այսբերգին։ Ու դուք եք անում եք դիշովի ներկուսակցական ինչ որ ստերով։ Դուք ինչի փողոցում չեք սկսել շարժում, որտեղ գործողությունների աբսոլյուտ կիզակետը Եթիմշան հեռացումն է։ Դավաճան խենթին սպասվում է դատ ու դատաստան։ Քաղաքացիները դուրս էին եկել սրա համար եւ իրանք շատ էին։ Հետո դուք տեսակ շատ են, չգիտեք ինչ անեք, ագահ եք, ագահությունը բռնեց։ Սևրի դաշնագրից հետո էլ էր ոմանց այդպես ագահություն բռնել։ Ու որոշեցիք իրանք քթերից բռնած ֆրծնեք, տանեք իրանք սարքեք ազգից ընտրազանգված։ Այսինքն այն պահին, որ հայրենիքը ազգի կողմից փրկվելու արժանի տար է, դուք սարքեցիք ընտրազանգված, որի շնորհիվ կարելի է պարլամենտում ինչ-որ բաներ անել։ Հետո երբ որ ընտրության եք գնում, ասում եք, որ եթիմի շները ձեր մարդուն են բերելու սարքեն վարչապետ։ Կամ եթիմի շունը չի առաջադրվելու որպես թեկնածու, այսինքն սխալի հետևից, ու ձեզ թվում է մենք այս սաղ մոռացել ենք։ Հիմա այդ ցույցերը, որ կազմակերպում եք, որոնց նպատակը Եթիմշան հեռացումը չի։ Հետո, այսինքն քաղաքացիներ, որ դուք կազմակերպում եք, հետո ընդդիմադիր գործիչները գալիս են ձեզ քաղմասներից հանում են, մենք տեսնում ենք այդ կադրերը, որ Եթիմշուն մլիցեքը այս աղջկան բռնեցին, այն տղուն սենց արեցին, այն ինչ։ Կներեք, դուք համերգ փոխելու համար եք դուրս եկել։ Մեր ցավը համերգի չլինելն է, թե կոկոլ եթիմի դատաստանում հայտնվելն է։
Տեսնում եք որակական տարբերությունը։ То есть երբ որ դուք դուս եք գալիս, այդքան մարդկանց քթներից տարած խափած լինելով ու ասում եք, ինչի չեն գալիս մեր ցույցին։ Ինչի քո ցույցը չի գնում եթիմին հեռացնելու, բա որ ես այտենց խոսամ ու տենց գրեմ։ Հերիք չէ հաթաթա մուննատի տոնայնությունով, այսինքն վրեկներս թափեք։ Մենք կարանք հաթաթա տանք, ես իշխանություն չեմ, անդիմություն չեմ։ Այդ որ մի մարդը պետքա գա, Հավայի ծեծուտի գնատուն, որ դուք այդ ցույց տակ փորձեցինք, չստացեց, ինչ էր փորձում։ Դու գնացել ասել ես մի հատ հələ ճուճուստեից, եթիմի թուլա։ Ու մարդիկ չեն եկել։ Դու երբ որ հանել ես, որ եթիմի թուլին ասես ճուճուստեից, դու չես գնացել ետնադրնային բանակցության Արմեն Սարգսյանի հետ։ Գենշտաբի բունտը չեք խեղդել դուք, չեք մասնակցել դրան։ Դատախազության դիմացի ցույցի կապիկությունը, որ սենց վարկյանական դրած է լայվով, հիմա վախենում եք լայվերս նայեք։ Այս բոլոր կետերով պրավալի տարածներ։ Այն ժամանակ կախվում եք էկրաններիցս։ Զանգում քաղաքավարի տոնով հետը զրուցում եք։ Կարծիք եք հարցնում։ Հիմա ուզում եք ցույց տաք, յանում ինպես մտածողները մարգինալ են, յանում իմ լայվերի տակ չեք երևում, գյորից չեք երևում, մեկը սաղետը զեկուցող կա։ Որտեվ միշտ հաջորդ օրը սենց լայվերի արտնանում եմ, տեսնում եմ ձեր կատարածությունները գրեն չի կարելի քննադատել, իրանք չգիտեն, որ իսկան 100,000 հոգի Նիկոլին ձեն ա տալու։ Այդ ոչ չգիտե, ասում եք գիտեք, ստատիստիկա եք հրապարակում։ Ուր է Գաբրիելյանովը իր ստատիստիկայով, որտեղ էր հաշվել։ Այն ժամանակ էլ ամբողջ տիլեգրամյան սաղ դաշտը իրանով էր լցրել, ֆեյքերով։ Ինչ եք գնացել ընտրության, ինչ եք հիմա գնում տիմ ընտրությունների։ Ու ինֆորմացիոն դաշտը լցված է մենակ Ազատություն ռադիոկայան, ԱՄՆ դեսպանատուն, բրիտանական դեսպանատուն, թուրքական օրակարգ, ինֆո ուտկաներով։ Դուք ուրիշ բան չեք արտադրում։ Դուք ուրիշ բան դրան հակադարձող չեք անում։ Այսինքն չկա ինֆորմացիոն դաշտում ներկայություն, չկա փողոցում ճիշտ նշաձողով հաստատված ցույցերի օրակարգ եւ չկա ազգային ժողովում ձեր տիրոջ մայրիկը թաղը ու դավաճը տիրոջ մերը attitude չկա։ Ցանկացած թուրքի սրտով օրակարգ անցկացնում են։ Գալիս եք ինձ ասում եք, ուսապարկերը այնտեղ թափ չունեն, ո՞նց թափ չունեն, անցկացնում են ինչ ուզում չեն ուզում։ Դրել եք, գրում եք այսօր, փորձագետներով ձեր ընդդիմադիր դաշտից։ Էրդողանը նպատակաուղված արտահոսք է արել, որ ցույց տա, որ եթիմը գնացել է Հայաստանի անունից մուրացել է Վրաստանի վարչապետին, որ ինչ որ չգիտեմ ինչ կարգավորի, լուրջ եք ասում։ Այս փաստաթուղթը վաղուց է պատրաստ։ Հայդատը հանձնելու, Արևմտյան Հայաստանը հանձնելու, Արցախը հանձնելու, Զանգեզուր, Սյունիք, ամեն ինչ հանձնելու փաստաթուղթը վաղուց է պատրաստ։ Բանավոր ձևակերպումներով։ Դուք տեսել եք Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը բանավոր ձևակերպում տային թուրքերին։ Մարդը 3-4 ժամ գնացել է Բաթումիում, իր յոլդաշ ալկաշ անասուն թուրքերի հետ նստել է, բանավորը դարձրել է գրավոր, համաձայնացրել է, համերգով ձեր տժժիկով բան է անելու, դուք այդ համերգի վրա, պետք է չգիտեմ ինչ անեք, դիվերսիա պետք է կազմակերպեք։ Հակահամերգ պետք է կազմակերպեք։ Ու ստորագրելու է, դրա համար համերգը ճոխ է։ Դրա համար թուրքական գրուզավիկներով թուրքական ապրանք է եկել։ Դրա համար քաղաքում թուրք Կիրկորով է ֆրֆռում։ Նստել եք ստատուս եք գրում, որ ինչ անենք։ Քաղաքացիները Գորիս Կապան ճանապարհին արդեն գերի են վերցվում։ Այս էլ ձնծաղիկներն է։ Ու ձեզ թվում է, այն որ ասում է Արցախը այսքան շրջանը հանձնեք, մնացած Արցախը չեն վերցնելու, եթե մնացած Արցախը վերցնես, Սյունիքը չեն վերցնելու, հիշում եք, որ իմ մասին ծիծաղելի վիդեոներ եք սարքում, հիմա էլա ծիծաղելի։ Հիմա նույն լոգիկայով ձեզ հարցնեմ։ Եթե Սյունիքն ու Գեղարքունիքը տանք, եթիմներ, Արարատյան դաշտից էլ հատված, այն մնացած Հայաստանի վրա ախը քաշելու չի գա։
Թե ռուսն ու պարսիկը պետքա կռվեն, ձեր հետույքները փրկեն, հետո էլ անունը նորից գծեն, ասա սուվերեն Հայաստան։ Ասենք ի՞նչն է իրան խանգարելու, այս շիկերով պոչից նեղանալու է։ Ազգին մեկ չի, որ Նիկոլը մասնատում է, հասկանում եք, այս լինյան ինֆորմացիոն ընդդիմությունը տարածում է, ընդդիմությունը դիմադրողական ոչ մի օրակարգ չի թելադրում, մի կրկնեք իմ էջում այս բաները, ինֆոտեխնոլոգիա է, ես մեռնում եմ արդեն կրկնելով, ժեղ չի իմ ազգը, բոլոր ազգերի գիտակից մասան 20%-ը, ճաքի տրակի 25%, ինքն է օրակարգ թելադրում, ինքը չի թողում ժեղը հելի նստի իրա գլխին, մեր ընդդիմությունը թողել է ժեղը հելի նստի իրա գլխին, ես իրա սխալները առավոտից իրիկուն 10 ամիսը ասում եմ, էլի գալի նույն բանը գրում եք, ինչ եք գրում ստեղ այդ բաները, իմ էջում չի անցնում, սխալ ես արել ուղի, Խոստացել ես եթիմի հեռացմանն ես բան անելու, գնա արա, ինչ եք կիսատ պրատ հայտարարություններ անում, պարոն Վանեցյան և Իշխան Սաղաթելյան, ինչ եք կիսատ պրատ ասում, փողոցը չի մարելու, մի քիչ ավելի կոնկրետ, երբ է միանալու, ժամը քանիսին, ինչ օրակարգով ու դուք որտեղ եք գտնվելու ցլնելու։ Ինձ մի բերեք այդ դեբիլ արգումենտները ստե դրեք, իմ ինտելեկտը դրանից բան է ալնում, մի վիրավորեք իմ ինտելեկտը։ Ես հասկանում եմ այդ սաղ տեխնոլոգիաները։ Ես չեմ գտնում, որ Շուշի ազատագրած ԱԱԾ ղեկավարած մարդիկ չեն կարում եթիմ հեռացնեն։ Հեռատես զանգվածը գիտակից միշտ ավելի քիչ է։ Հերիք ասեք ժողովուրդը ժեխը։ Ու դա չի նշանակում, որ ասես դե թող գնան կոտորվեն, չի կարելի։ Հետո կհասկանան ինչա տեղի ունեցել։ Դրա համար էր փրկության շարժումը կոչվում փրկության շարժում։ Դրա համար էր ժամանակավոր կառավարության օրակարգը առաջ բերվում։ Դրա համար ես միլիոն անգամ եմ բացատրել ինչ է նշանակում ժամանակավոր կառավարություն։ Ու ամեն անգամ նման լայվերի հաջորդ օրը հենց ընդդիմադիր դաշտից սպանում են այս կոնցեպտները, կրկնելով, որ ժողովուրդը ժեղա, մենք փորձեցինք չկարացանք, այսինչի դեպասերը ես գնացել եմ քաղմասում մարդ եմ ազատել, այս իմ նկարը։ Պետք չէ մնգոն։ Գունավոր հեղափոխություններ եմ տեսել, քննադատել, քննարկել եւ այլն, իմ էջում այն ժամանակ դուք չկայիք։ Հանգիստ։ Այդ ոմանք հիմա որ այդ իբր թե չեն կարում փորձում են, վախտին սերժել են մերժել, այսինքն այդքան չէին հասկանում գունավոր հեղափոխությունները։ Նենց որ ձեր կատեգորիան իմ այս ամեն ինչը 15 տարի սենց դասկանալն ուսումնասիրած մարդուն ինձ հաթաթա չտակ ձեր տիրոջ մայրիկը։ Խոստացել եք պետք է հեռացնեք այն դատախազության դեմի ցույցով առանց մլիցեկի հետ պայմանավորվածության գալու։ Առանց ձեր մինիստրական ինչ-որ պորտֆելների մասին մտածել, եթիմությունների, միասնաբար, ու գլուխներդ կախ, ինչի դուք Վազգեն Մանուկյանին ենթարկվում էիք, իր անունը կեղտոտելով 2 մանդատ առնեք, նստեք իմ հետ չեմ կարում անել, չես կարում մատանին հետ տուրարա, չես կարում երեխա ունենաս, ռադեղ է կարա, ու անընդհատ ասում էի, ասում է չեմ հասկանում, Նիկոլը գնում է կառավարություն, սրանք ազգային ժողովն են շրջափակում, գնում ազգային ժողով, սրանք կառավարություն են շրջափակում, հիշում եք, ասեցի սրանք ո՞նց են երեխա ունեցել, ու իշից եք ունեցել երեխա։ Հիմի նույնն է, ես պարլամենտում եմ չեմ կարում ես ամեն ինչ, ապա ես փորձում եմ, չես փորձում, խաբում ես, ինքդ քեզ ես նախ խաբում, հետո այնպես մարդկաս մի խաբեք, արա։ Չեմ կարում, դու սարի չես կարում։ Փողոցային պայքարը շարունակվելու է, երբ, ինչ օրակարգով, ում հետ, ու սենց հրապարակ ենք ցույց եթիմություններ, Գագիկ Ծառուկյանը նշել է, որ իր կուսակցությունը չի միանալու վարչապետի հրաժարականի պահանջի շարժմանը, տո ցույցերին, տո չգիտեմ, չի պահանջում, and, ինձ ինչ, են որ ասում եմ, 15 միլիոնատ արգումենտ են շարում, անջի չեն կարա, ես այս ասում եմ կարաս, չեմ կարա, չես կարա, գնա տունը նստի, Մգեր Արմենյան հայտնում է, որ իր կուսակցությունը չի մասնակցելու վարչապետի հրաժարականի գործընթացին։ Who the fuck is Մգեր Armenia? What the fuck is he capable of? Nothing, nada. Մի երկու անգամ լայվերս նայել եմ, երկու բաց տեյցնդեից սովորել է, ասել են տղաջան, կդառնաս կուսակցություն։ Գնացել է նարնջագույն օֆիսը բացել Սյունիքում, անը դրել է ազգի ձայնը, պրոյեկտ գոլես։
ինձ չեք ցիտում ձեր ընդդիմադիր մամուլներում, բայց մգեր Արմենիա ու դոդ եք ցիտում։ Ինչի։ Սեքսը ծախվում է, իրանք սեքսի են։ Սեքսի են ինչ առումով, ընդդիմության ոչինչ չանելու եւ արդարանալու առումով։ Հիմա որ մի երկիրը ջինշարք ունենա ու հզոր ռազմավարություն ու ձեր նման այս թուլակամությունից չօգտվի։ Ես թուրքն է գիտեմ ինչ անում, ոնց է մտածում, ռուսն է գիտեմ, ամերիկացին է գիտեմ, ես ուզում հասկանամ, դուք ձեզնից ինչ եք ներկայացնում։ Какая напуга на цаватаnem, какой запад и восток их сильно напугали, никто не напугает арак։ Եկա Պաղեստինի դրեսաղ ընտանիքներով, բաներով, մի արեկել այդ բաները, արա հոստարև, աբա Արուստամյան ջան, ես քեզ հարգում սիրում եմ, մեռնեմ սրտիր, մի գրեք այտենց բաներ։ Իրանք երկու ոտը դրին մի կոշիկի մեջ, միաստական, ասենց տիրոջ մայրիկը։ Ու իրենց տակ եղած օլիգարխ կապիտալին ընտրության տանելու փոխարեն քանի բսկտիկ բաներ են, կուսակցություններ են ստեղծել։ Սաղ փողով էին։ Արզականցյան ջան, կնգատ մարդու փողերը ուր է կյանք, չես ուզում հայրենիքը բրգես հանուն ցարտի գրանի։ Պիտի զոզդշնի։ Կարի կտել ակնոցներս ես դնի, հայկական սևանում նավակի մեջ երկի ասի դու իմ կյանքի Ադրիանը չել են տանոն ես կյանք, անձամբ հայրեն կսովորացնեմ, անեց կյանքություններ անի, կայֆից մերնեք երկուսով։ Ու այդ մլյարդը, այսքան մլյարդատեր այ աննասուններ, արա թուրք եք դուք ինչ բիզնես եք անելու, այդ սաղ պտի միավորվեն, ու գնան եթիմին հանեն, հետո իրար միս կերեք, ես գիտեմ իր կայֆա տալի ձեզ իրար միս ուտելը, ես այդ հասկանում եմ, մեր ազգի իրար միս ուտոցին, ոչ մի ազգ չունի։ Այսինքն ես այսպես տոչիշնի ասում եմ ձեր պրոբլեմները։ Ինչի են նստե տեղները, ես էլ եմ այդ հարցը տալի, ինչի են նստե տեղները։ Ու ես ինչի չպետք է հարց տամ, ինչ ես նստել տեղը, ասում ես ընդդիմություն եմ, ազգային եմ, ռադիկալ եմ, ուզում եմ եթիմը գնա, փողոցային ցույցել եմ ուզում, ասում եմ երբ, որտեղ ով առաջնորդելու մեթոդը, որովհետև եթե տենամ նոյեմբերի 9-ից մինչև հունիսի 29, ասել եմ խափում ես, ես չեմ ուզում ինձ խափեն, դուք ուզում եք ձեզ խափեն, ով է ուզում իրան խափեն, ձյաձերից խափված ելան ինչ որ առանձնահատուկ կայֆ է տալի, պետք է ձյաձը խափի, որ կայֆ ստանանք։ Ու եթե ծիշը սիդյատ, էլի ծիխը սիդյատ, ինչի են իրանց դաշտից անընդհատ ժողովուրդն է մեղավոր, էս էր մեղավոր, են էր մեղավոր, են էր մեղավոր, չհասկացա։ Դուս եկեք ռեսուրսը դրեք եթիմին հանեք, հետո իրար միս կերեք ձեր կապիտալների հարցերը, ոբշեմ այնտեղ չգիտեմ ինչ արեք, բայց իմացեք, այս ճամփեքը, որ թուրքին տալիս եք, ռուսի հետ եք համաձայնվել, թուրքի հետ եք համաձայնվել, չգիտեմ պարսիկի հետ եք ինչի հետ համաձայնված եղել եք, պալյուբոմու, այդ ձեր զամաշկեքը տանում են դեպի Հայաստանի ջնջխում, հասկանում եք, ջնջխում, այս այն ժամանակները չէ, որ ինչ որ մի երկրի լիդեր ձեզ գարանտիա ինչ որ բան տա։ Շատ մի 5 տարի խոսքի բան արեց, այդ անասուն գրզոն լողացավ ադրբեջանական բենզինի լողավազանում, ասենք բասեյնում ադրբեջանի բենզին լցրել, դիշովկա սատկում է, չէ, դիշովի բենզին բերեց, լողացավ, հետո թուրքը խեղտելու է դրա մեջ, չէ։ Ես կարամ իրան ուղարկեմ ցուցակը քուրդ գործարարների, քուրդ գեներալների, քաղաքական լիդերների, ովքեր Բաշար al-Ասադին կույսկին ու մաջ պակասած անելու համար համագործակցել են Թուրքի հետ։ Կարամ իրանց մեռնել ու ձևերնել, տեղնել պատմեմ, վիդեոներ կա, կարամ ցույց տամ։ Որ եթե ինքը անգամ թլպատվի իր այդ սաղ թայֆի հետ, այդ որ սաղը Թուրքի տակ եք պարկե։ Թլպատվեք, դառնակ իրանց կնանիքի հարեմի, չգիտեմ, խզմալ, օքեյ, խզիմալ դառնակ։ Միևնույնն է, իր համար հայը մինչև վերջ պետք է ջնջվի, ի տարբերություն ձեզ եթիմներ, որ ձեր սաղ նպատակը պետք է լինի որ թուրքը, այդ թուրքը պետք է սատկի, լավ թուրքը սատկած թուրքն է։ Ու դե դուք արևմտյան Հայաստանում էլ տոյլ ինվեստիցիա արեք, տոն նստեք բան հակեք այտենց են, որ սս պատավոր թակավորի թիկնոցներ ծիրանագույն, այնտեղ չգիտեմ մանուշակագույն, որ մեկի այտենց թակավորական կայֆերը չինքնահաստատված փոքր ժամանակ երևի ծեծեք կերել ինչ եք եղել, այտենց չեք հասունացել։ Հետո այդ զամաշկեքը կանեք, լիքը փող, ու այտենց կանեք աշխարհը մերին, արա վախ մամա ջան, այդ երկի տակ որ չեն տժում, ես մեռնում եմ։ Հեսա մի հատ ռեկլամն է պաուզա։ Հայերը հիմա հայրենիքը հանձնվում է, հայերը տժժում են այս երկի տակ, իրանց հայրենիքը հանձնվում է,
Հայրենիքը Աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, աշխարհում ամեն մի հայ, աշխարհի դերնա, բա աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, այսպես տժալով Թուրքիա են գնում ամեն մի հայ։ սենց կամպյուտերը զգում է որ ես ատում եմ այս երկը կանգնացնում է այդ աստիճան տենց էներգետիկան в общем այնտեղ իմ Արցախ իմ հողուջուր իմ Հայաստան աշխարհը մերն է էսա ոչ մի բան մերը չի այս երկող պարողների տունտեղները իրանցը չի Հայաստանը իրանցը չի Հայաստանը ջնջվել հայրենը չի լինելու իրանց արդեն երկրորդ երրորդ Պակալենյան մենակ ռուսերենով է խոսալու լավագույն դեպքում Այդ ոնց դարձավ առանց Նիկոլ Հայաստան, իմ Արցախ իմ հողուջուր իմ Հայաստան, դարձավ ինչ որ Իմ հողուջուր, մեր փողոցային պայքարը չի դադարել, մենք փողոց դուրս կգանք, որովհետև ճնշումը կա։ Այդ լավ է որ դուք ասում եք այդ խոսքերը, բայց որովհետև ձեր թիմը հաշվել է, որ ինչ որ բան է էփվում, արժի տենց մի երկու խոսք գցելը։ Նկելեք սատանի բաղրի քանդերբազություն է կանում։ Թե ինձ ավելի շատ եք ծով գնացել եսին որտեղ էր մինչև լողացը, որոշել եք մերպես մարդը ստանեք ծով ծառավ հետ բերեք։ Հաստատ։ Մենք ենք ձեր մանդատակրությունը սարքելու, տարանք ծով ծառավ հետ բերեցինք, ուրիշ բան է համար եք գնացել, ստիպելու ենք հանուն ազգի աշխատեք։ Как вам это? Առնվազն այսպես ֆիքսվելու է, այսպես ամեն օրվա լայվերով, ամեն օրվա պատմությունը ֆիքսելու է, որ դուք պատվազիտ եք արել ձեր էլեկտորատին։ Ատենց է գրվելու։ Դու կարող այն արհամարեք ու չգիտեմ ինչ, պատմությունը ինքը օբյեկտիվ գիտություն է։ Մանավանդ որ 30-50 տարի անցնում է, լրիվ ուրիշ ձև են սկսում նայել, օրինաչափությունները սկսում է հաստատվել։ Ոնց ենք հիշում, առաջին ցեղասպանության Նեմեսիսի ժամանակ 70%-ը գյուլլվածների դավաճան հայեր են եղել։ Կամա, թեակամա, ինչ մնաց։ Այդ Մանթաշվների, Գյուլբենկյանների, չգիտեմ ինչերի, Նուբար Փաշա, ինչը փրկեցին։ 6 վիլայետ, բերանով եք ասում այդ։ Աշխարհը մերն է, սենց։ Ես մուշն եմ հետ ուզում, բայց դե մարդիկ ախպեր աշխարհը մերն է, зачем тебе муж ցավը տանը։ Ամեն հայ իր բաժինը աշխարհի տերն է։ Ցիգանսկի երգա, ցիգանները ոնց են կարկառնում են, գնում են մի կետից մի կետ, այդ կետում կանգնում են, այնտեղ գետ կա, այնտեղ ծառ կա, ըստ էս, գետի աշխարհը մերն է։ Ուրիշ երկրի դրոշի տակ, որը դե լասել է դե լավ թու ապրեն այդ գետի ափին, սրանք անվնաս քուչա մուչա հանգած բաներ են։ Աշխարհը մերն է։ Որն է ձերը։ Աշխարհը որ հետո է գալու, այդ ապագան, հեսա թուրքերի հետ կբացենք, Իրանին կդավաճանենք, Իրանին կխփեն, կխեղտեն, մենք թուրքերի հետ առևտուր կանենք այդ ժամանակ կախվածության մեջ չենք լինի չար Ռուսաստանի եւ Իրանի հետ առևտրային ճանապարհներից։ Գնա թուրքի գիրք։ Աշի տուշիով, սեպտեմբեր 21 աշխարհը մերն է, Արցախ ինձ պետք չի։ Ու այդտեղ ցանկացած ազգ, որ ուզում է ազգ լինի պետություն, իր էլիտան անձնազոհաբար, ոնց որ Վազգեն Սարգսյանը, Կարեն Դեմիրճյանը, անձնազոհաբար։ Քորացած ազգին թույլ չի տալիս, որ ամբողջ դառնա, հետո դառնա քոչվոր ցիգան ու վերանա։ Համախմբվում է ու գնում է առաջ, առանց արևմուտք արևելքից բողոքելու։ Ոնց որ անում են մյուս ազգերը, որոնք ուզում են պետություն լինել։ Դա է ճիշտը։ Մենք երկու քաղաքացի ունենք կորած, մենք իրենց անունները չգիտենք, մենք չգիտենք ինչ պայմաններում են կորել։ Ու այն աստիճան, որ մենք մտածում ենք, որ միգուցե էս էլ է պայմանավորված։ Անընդհատ այս ճնշումները, հետո ինքը ստորագրելու է ու ասեց ստորագրեցի, որ ձեզ փրկեմ։ Այս թուրքը միևնույնն է գալու է։ Այդ ձեզ որպես մասնագետ եմ ասում, ոչ թե որ ուզում եմ թուրքը գա, ոչ թե որ չգիտեմ ինչ, այլ ձեզ ասում եմ, ես ավելի ձեզ զգացող, ձեր լավը կամեցող մարդ եմ, քան Էրդողանը։ Չեք կարծում։ Ես ձեզ սուտ բան չեմ ասի, Էրդողանը կասի։ Դեպի Էրդողանի գիրկը քշող ամերիկացին կասի։ Այդ որ գրում եք ամերիկացին ու ֆրանսիացին ուզում են մեզ օգնեն, չեն օգնելու։ Իրանք երբեք չեն օգնում։
Սիրուն հոդվածներ կարող է գրեն 30-50 տարի հետո կարող է սիրուն գրքեր էլ գրեն մեր հիշատակին ու վсё Եվ որ թալիբները Աֆղանստանում իշխանություն վերցրեցին ամբողջ իսրայելյան մամուլում գրվեց Աֆղանստանում մնացած վերջին հրեայի մասին Բոլոր հրեական մամլո միջոցների տակ կոմենտներն էի կարդում Facebook-ներում Այդ որ տենց ասում եք ժեխա թող գնա մեռնի, իրան հասնում է։ Ուրեմն ամերիկյան ներխուժումից հետո Աֆղանստանում մնացած են եղել երկու հրեաներ, որոնք այնտեղ ծնված մեծացածներ են եղել ու այնքան, այսինքն բնիկ են, որ չեն ցանկացել լքեն։ Թալիբները այդ հատվածում իրանց ինչ-որ մի պահ բանտ են գցել երկուսին էլ, հրեա լինելու համար։ Միշտ թորան ձեռքերնին նույն բանտում են դրել տարբեր սենյակներում։ Սենյակից սենյակ իրար հետ անդադ կռվել են, այնքան են կռվել, այնքան են վիճել, այնքան են կռվել, այնքան են վիճել, թալիբները զզվել են, սրանց բանտից հանը գցել են դուրս։ Թորան ձեռքերից վերցրել են։ Հետո 2005-ին մեկը մահացել է, մնացել է մեկը, մի հատը, մի հոգին։ Այդ մի հոգու մասին գրվել է, ես իմ քանի տարի 2005-ից ի վեր գրվել է, որ անընդհատ հրեաները աշխարհի տարբեր ծայրերում ապրող ուզում են այս մարդուն փրկեն։ Ինքը չի ուզում, ինքը ասում է ես դե լավ եմ։ Իրանք ասում են չէ, քեզ կկոտորեն, մեր պարտքն է, մեր ազգի յուրաքանչյուրից քեզ փրկելը։ Вопреки твоего восприятия реальности։ Ու մի հատ, ոնց ասեմ, թարախ մեռնում է այդ մարդը։ Բոլոր հրեական ֆորումներում գրում էին, որ ինքը այնքանով է թարախ, որ այդ գզետ 2005-ի բանի կողմերը իր կինը աղջիկների հետ համաձայնվել է, որ իրանց հանեն, իրան գնան Իսրայել, որովհետև շունը տիրոջը չի ճանաչում Աֆղանստանում։ Ինքը գնացել է, ամուսինը չի գնացել։ Կինը խնդրել է ամուսնալուծություն, հրեական օրենքով։ Ամուսինը կնոջը չի սիրում, ճնշել է, վատ է վերաբերվել։ Հիմա, որպեսի կինը կարողանա շարունակի իր կյանքը իր երեխեքի հետ Իսրայելում, ինքը ցանկացել է նորից ամուսնանա, կամ իրավունք ունենա, ինչ որ մեկ այլ տղամարդու հետ հանդիպի։ Հրեական տրադիցիայում կա արտահայտություն, որը կոչվում է գետ։ Այդ ամուսինը, որը չի ուզում իր կնոջ երեխեքի հետ ապրի, ինքը պարտավոր է այդ մյուս կնոջը գետ տա, տենց է կոչվում, ռաբինի միջոցով, որով այդ կինը իրավունք ունի իր կյանքը կառուցի, ինքը համարվի չամուսնացած համայնքի աչքում։ Ինքը չի գնում ու թարախություն է անում ու չի էլ տալիս։ Նյու Յորքից են ռաբիներ գնում, Փարիզից են ռաբիներ գնում, Իսրայել չգիտեմ ինչն է գնում, ալիքներով այնտեղ Ամերիկային են դասավորում են, ամենի հյուպատոսն է գնում, չգիտեմ ինչ ասում են, ջանդամ չես գնում, այդ գետը տուր մեղք կա, ոբշեմ, չի կարելի։ Ամբողջ համայնքը այս բանա սագա է մի հատ, ես վստահ եմ կամ ֆիլմ է դրա մասին նկարահանվելու կամ գիրք է գրվելու։ То есть ինքը 2005-ից ի վեր առնվազն հրեական համայնքին հայտնի է, Սպյուրքով Իսրայելով հանդերձ, որպես մեր թարախ, ասես լկտի, կեղտոտ բերանով, ալկաշ մեկը, որը մնում է Աֆղանստանում, գիտեք ինչով է զբաղված ելնում։ Երբ որ գալիս են օտար ժուրնալիստներ, քանի որ ինքը միակ հրեան է, ինքը փողով կամ ալկոհոլ, միշիշ, չգիտեմ, վիսկի է, բանա կամ ինչ-որ մի այլ բանի դիմաց ինտերվյուներ է տալիս, այդպես իր համար ապրում է։ Եթե գնաց ուրիշ երկիր լեզուն չգիտի, չգիտեմ, ես չգիտի, ինչ չգիտի, ես իմ քանի տարեկան եմ, ո՞նց է ինքը այնտեղ հարմարվելու։ Այսինքն ինքը ժեխ է։ Սաղ գրում եմ, որ ժեխ է, բայց ոչ մի տեղ չտեսա, որ թողեք թող մեռնի արդարը հասնում է։ Ոչ մի տեղ։ Ու պայմյոնը գիտեն, ու գրեցին ֆրանսիական մամուլում իր մասին, գրեցին ամերիկյան մամուլում, պայմյոնը, որ մի այսօր օտար մամուլում պայմյոնը գիտեն մեր գերեվարվածներին կամ մեր անհայտ կորածներին, որ մի մամուլում, ինչ որ մի ձիշովի իսկ եք բերել Հագայի դատարանում, որ զրոյացնելու է, որովհետև Թուրքի հետ խաղաղասիրական եթիմությունը, որ ստորագրեցիք, շատ հատուցում ուզեք մենակ այս 44 օրվա ինչ որ բզիկների համար։ Իտո այդ գիտեք
Գիտեք ոնց են հավասարացնելու։ Ադրբեջանի հակահայցը ասելու է դե ախպեր ջան, եկեք ոչ դու հայց, ոչ ես հայց, բարիշենք։ Ես ձեզնից հիմիկվա դրությամբ ուզում եմ ինչքան եմ ուզում, 50 միլիարդ եմ ուզում փոկեմ, օքեյ, ես չեմ ուզում, բայց այդ կետին արդեն մինչև այդ տոճկային հասնի այդ process-ը Հայաստանից այսքան թքե է մնացած լինելու լավագույն դեպքում։ Այդ մնում է ռուսական զորքեր բաներ սաղ դուս են գալի, մեզ պաշտպանող նորմալ չկա, դաժե թե ամերիկացիները գալի, ես ոչ թե պրոռուս եմ, ոչ բան եմ։ Ես տեսել եմ ամերիկացիները ոնց են պաշտպանում Սիրիայում, Իրաքում եւ Աֆղանստանում, որպես մասնագետ եմ տեսել։ Գրզոյան նման եթիմների համար շատ լավ կլինի, իրանք Գրզոյան նման եթիմների հետ աշխատում են։ Այտենց են իրանք վերաբերում մեր հասարակություններին։ Բայց մարդ չի մնում, երկրի մշակույթ, ժառանգություն եւ այլն չի մնում, ոչ մի բան չի մնում, այն ինչ որ մենք գիտենք, հասկանում, զգում ենք Հայաստան, չի մնում։ Ինչքանով է Իրաքը այսօր Իրաք, ինչքանով է Սիրիայի հյուսիսը այսօր Սիրիա, ինչքանով է Լիբիան այսօր Լիբիա, ինչքանով է Աֆղանստանը Աֆղանստան։ Ինչքանով է Արևմտյան Հայաստանը Հայաստան։ Ինչի անցած դարի ամերիկացին, այս դարի ամերիկացուց տարբեր պետքա լինի։ Եթե անցած դարի թուրքը, այս դարի թուրքից չի տարբերվում։ Ինչի մենք չենք համախմբվում։ Ինչի չկա հայկական լոբինգ ոչ Ռուսաստանում, ոչ Լոնդոնում, ոչ Բրյուսելում, ոչ Վաշինգտոնում։ Հա, միլիարդատերներ, որ Կիրկորովի անասուն հետույքի համար փող եք տալիս։ Բայց հայ անհայտ կորածների անուններ ոչ միտեղ չկան։ Ամբողջ իսրայելյան հրեական համայնքները գրեցին, մինչև այս ամսվա սկզբին Նյու Յորքից գնաց ռաբի հատուկ չվերթ կազմակերպվեց եւ այդ չվերթով նաեւ փրկել են իսրայելցի համեցահարուստներ են վճարել այդ ամեն ինչը այդ մի հրեային Աֆղանստանից դուրս բերելու համար նաեւ վճարեցին եւ փրկեցին աֆղանստանցի ուսուցիչների եւ դպրոցականների իրանց հետ դուրս հանեցին Եվ ամեն կերպ տիրություն են անում ողջ կենտրոնական Ասիայում հրեական մշակութային ժառանգության հուշարձաններին։ Դուք ինչով եք զբաղված։ Հայց եք տվել հագա։ Բայց խաղաղության համաձայնագիրը, որ ես եթիմը ստորագրում է։ Ստորագրի նոր գցեք, թուրքը չի հաշվարկել։ Այսինքն ոչ մի ձև չեք ուզում թուրքական օրակարգը խախտած լինեք։ Թեկուզ նրանք ձեզնից են, որ համարում են ռուս-թուրքական, no, Ռուսաստանում կա հետաքրքիր մի բաշնյա, այդպես կարելի ասել, լիբերալ անասունների պրոբրիտանական պրոթերքական, որոնց հետ ասոցացված աշխատում են որոշակի հայեր, որոնք նաև այս Թավշյա Զառազայի Հայաստանում կայացած դրա համահովանավորներն են։ Որ ստեղ էլ, որ տեսնում են, որ Հայաստանի փրկությունից են խոսում, ինչ-որ ճառեր են տալիս բան, With the power vested in me by the money I stole in the 90s. 90-ականներին իմ կողմից արագի մեջ կպցրած միլիարդների պարգևած ուժի դիտանկյունից ես հայտարարում եմ ինքզինքիս ազգի փրկիչ։ Ելույթներ եմ ունենում։ Մի երկու եկեղեցիս տեղ եմ վերանորոգում, մի երկու չգիտեմ ինչ, բայց օբշի ես սպասում եմ, որ Հայաստանը վազանցնի ես իր հայդատ, արևմտյան Հայաստան, Արցախ, չգիտեմ ինչ, ոչ զզվցիկ թողիկ։ Ճամփեկը բացեք առևտուր անենք, փող ենք սարքում։ Մենք ստե թուրքերի այստեղ լավ աշխատում ենք Մոսկվայում, Գոդնիսանովի հետ ենք լավ աշխատում, Ալիքպերովի հետ ենք շատ լավ աշխատում։ Ինչու՞ չէ նաև կարող ենք աշխատել Թուրքիայում Էրդողանի որոշակի հայազգի խորհրդականի միջնորդությամբ մեզ հրամցված թուրք գործարարների հետ։ Հաստատ Ի տարբերություն ձեզ թուրք գործարարները ամեն ինչ անում են հանուն պետության։ Եթե պետությունը ասեց հայ գործարարների մաման ՄՄԶՊՊԶ արեք հանուն հայրենիքի, իրանք այդ անում են։ Ձեր նման անողնաշար չեն։ Դուք քանի թուրք գործարար ՄՄԶՊՊԶ արած ունեք հանուն հայրենիքի։ Իսկ իրանք շատ ունեն։ Սիրիացի գործարարներ, իրաքցի գործարարներ։ Օգտագործում են, գցում են ադրբեջանցի գործարարներ, ահա։ Այդ դուք ինչով եք ավելի լավը։ Ձեր միլիարդներով ձեզնից ավելի շատ ունեն։ Ձեր գոռոզությամբ, ահա, գերազանցում եք բոլորին։ Բայց այզերի հետ ասոցացված միլիարդատերները։
Մի հատ հեղաշրջում չկամ կազմակերպեք, սոյս եկավ սաղ գրավեց, ես ոչ մի տեղ չի թողել, չեք կարում, դուք է մատանին հետ տվեք, вообще հետ տվեք պրծեք իսկականից, զզվծրիք թողեք, ոսում կամ խաչը թանի, կամ էլ վարտիքը թաքի, եթե չես կարա, մի ասա ազգի փրկիչ ես բանս ծանր, դրանց հացկերած ձևը տես, խոսած ձև, իրանք ջինյս եմ բան, ջաններին ուռած ինձ հնդկահավի պես, բան, զիրես, ով ես, Գոդնիսանովի փողի առաջ տուզիկ դարացես, թե Էրդողանի թիմը եկել է քեզ շակալադները խոստացել, չոքերը թուլացել է, որոշել ես Հայաստանի չոքերն է պետք է թուլանա։ Ու այն նոյեմբերի 9-ից հետո մինչև այդ ընտրության գնալու ինչ-որ այդ ապուշությունները, լիքը ԱԾ, ոստիկանություն, բան, մարդիկ, ԱԳՆ, ՊՆ, մարդիկ ուզում էին այդ լինել, դուք իրենց պատվադիտ եք արել, արա։ Հելեք ձեր սխալը ուղեք, մի ասեք, ոստիկանը ծախված է, բանը մեծահարուստները մեր հետ չեն, չգիտեմ, դե որ չեք կարա, մի ասեք, որ առաջնորդ եք, մի ասեք, որ փրկիչ եք, մի ասեք, որ ընդդիմություն եք, մի ասեք, որ ռադիկալ եք, մի ասեք, որ ազգային եք, ասեք կոդրված, ապուշինի, Էտա չէ ձեր ասացից բխում, եթե չեք կարում, հնարավոր չի, փորձել եք այս կոմենկում, նշանակում է կոդրված եք, պարտությունը ընդունում եք, ասեք, որ վсё, մեր վրա հույս մի դրեք, չէ դուք վնաստահեվայիցի, իմ պարլամենտ գնալը քո փրկությունն է, նո աղբեր ջան, ստայնում որ այդ իմ կործանումն է, մի քաղաքակիր սահմանադրաբար լուրջ, Ես քաղաքակիրթը կամ սահմանադրությունը ասում է Հայաստանի Հանրապետության սահմանները որտեղ են ու Արարատը ում լեռն է вообще ու ես իմ ձայնը չեմ կտրելու Եթե ես արթնանում եմ ու էլի տեսնում եմ որ ձեր կատարածությունները Facebook-ներում գրում են ձեզ արդարացնում են ես էլի եմ լայվ անելու էլի եմ անելու ու անընդհատ եմ անելու Մանդատները վայր կդնեք, գործողությունների կոնկրետ օրակարգ, կոնկրետ նշաձողով, կկանգնեք ժողովրդի գլխին, հետնադրնային ոչ մի բանակցության չեք գնա, եթիմին կանվանեք եթիմ, դավաճանին դավաճան, դատաստանի արժանին, դատաստանի արժանի, հետո նոր կասեք Աննա ջան, խես քննադատում, պարզ չի խի եմ քննադատում, այդ հարցը դաժե հռետորական կատեգորիայով չպետք է տրվի, պարզ չի, որտև քեզ թվում է դու ինձ կարաս խաբես Աննորմալ եք դուք Կամ որովհետև ձեզ հարգում ենք, սիրում ենք Բանեսյանեյան, գլխներիս եք նստել, չջոգի Հա այդ մեր շնորհիվ եք այդ ձեները հավաքել, հա Հիմա իմ ձենը ձեզ խանգարում, հա Բա աչքաշում չխանգարի Այս արգումենտները, որ դուք դաշտ եք գցում, ժողովուրդը ժեխեր, զորքը մեր հետ չի, այս սաղ կատեգորիաներով դուք պատվադիտ եք արել։ Հիմա պետք է սաղ այդ ինչ-որ պատվոդ արել եք, այդ վստահությունը թազուս պիտի հավաքեք։ Աննասուն չեն նորից գա նույն հեքիաթների, էս ենք մենք լսում։ Էս ենք մենք լսում ձեր հետ, չէ։ Մի բռունց։ Մի կամք լեզու ու գիր։ Մի հավատ։ Ու մի ճակատագիր։ Տականքին ամեն մի հայի տան խնդրեմ Նենց որ են մնացած ցույցերը, որ հիմա կազմակերպում ենք ուզում ենք համերգ չլինի Հեսա սկսելու եք ինչ, օրենք են անցկացնելու իրանք մեծամասնությամբ, դուք ամենք ցույց ենք անում, որ այդ օրենքը ինչ չլինի, նենց լինի, պարոն վարչապետ Ալեն ջան, չգիտեմ ինչ, լուրջ։ Հարգելի լրագրողներ, երբ որ դուք հարցը տալիս եք ընդդիմադիր գործիչներին, ու ասում եք իսկ փողոցային պայքարը իսկ իրանք ասում են շարունակվելու են, ոնց էին իրանք Նիկոլին օրը ժամը ասում, հիշում եք, այս ինչ օրը, այս ինչ ժամին, այս ինչ տեղ, ասեք թող մեզ էլ օր ու ժամ ասեն, օր ու ժամ չէ, ասեն մանդատները վայր դնելու են, թե չէ,
Իրանք այնց փափուկ են խոսում։ Ռադիկալ ընդդիմությունը ազգային չի կարա փափուկ խոսա։ Այդ ոչ թե որ ես ձեզ չեմ սիրում, սենց բաներ չկա, ես պարտավոր չեմ ձեզ սիրում։ Ես իմ շանն եմ սիրում, օրինակ երեխեքս եմ սիրում, հայրենիքս եմ սիրում։ Հետո այն մնացածը պետք է համապատասխանեն այդ սիրո մարջինի վրա, ինչ որ մի հատ ինձ տեղը պետք է գտնեն։ Դուք պարտավոր եք մեր հայրենիքի հանդեպ ունեցած սիրո պահակները լինեք։ Ոչ թե ասեք հայրենիքդ գցիենյան ինձ է սիրելու սրանից հետո։ L'état c'est moi, ես եմ պետությունը, տո լավ է։ No. Դու ես կոմարի, մի հատ հայրենիքս էսյան բեր, մի քիչ էսյան, մի քիչ, մի հատ էլ է տանասույն, մի քիչ էլ այսպես կախի, սիրուն, մի քիչ էլ լույսը այդ կոմից բեր, հիմա եղավ հայրենիք։ Այս այնց բերք, դու ինձ ասում ես, չէ, հայրենիքը ննը, ես ընդե պայմանավորվել եմ, ընդե բան մենք Ռուսաստան գնացինք, ընդե մենք չգիտեմ ստե գնացինք, seriously, ԱԱԾ-պետերից բաղկացած ընդդիմությունը չգիտի ոնց կազմակերպի մի հատ թուլա եթիմ անասունի, եսի միջ, հաստատ, չեմ կարում, լուրջ, ուրեմն մի ասա, որ ընդդիմություն ես ու ռադիկալ, վարտիկը հակի կամ խաչը հանիք, յանք չի բրնում, не смешите наши тапочки, չի բրնում, not consistent, այն նույն inconsistency-ից է, ոնց որ ես եթիմ ասում եմ, մենք չենք բանակցում ադրբեջանցիների հետ, ոնց Իրաքին ասում, խաղաղության, մենք խորհրդակցությունների ենք գնում թշնամու հետ, հակառակորդի սորը, իրանց մոտը տենց ինչ-որ բաներ է։ Հիմա ես թուրք առավոտի ծիրիկուն, ես բերում եմ շաբաշներ, ես քորոցով կպցնում եմ սաղի վրա դրանց, ես ձեզ էլ ասնելու։ Մենք պարգևավճար չենք ընդունում։ Մալադեց, կարես հողերն է հետ բերես, ասեմ մեռնեք քո ավեսին կյանքս։ Այդ ոնց արեցիր։ Ես ուզում եմ հող չկորցնենք, հələ մի հատ այն կորցրածը հետ բերենք։ Այդ է իմ համեմատության համապատասխանությունը, consistency factor, factor of consistency, այն ինչ որ տրվել է ապորինի պատերազմով պարտվողական ապորինի հայտարարությամբ, այդ ուզում եմ հետ բերեմ։ Դու ինձ ասում ես ես ազգային ռադիկալ ընդդիմությունը, ասում բա հողը ուր է, եփ ենք բերում բան, եփ ենք դավաճան տականքին հասնում է դատու դատաստան, բան ասում եմ, ես պարգևավճար չեմ վերցրել։ Այս թուրքերը ծեծում են ցուցարարներին, տարան ես գնացի քաղմասից հետ բերեցի, նկարվել եմ հետը, շուտ եմ ասել։ Մեկը չքննադատի, ինչ շուտ եմ ասել, ապրի ընդդիմությունը, որ գնաց քաղմասում եւ կանգնեց քաղաքացիների կողքը։ Հունաստանում երբ որ գնում կանգնում են քաղաքացիների կողքը, ընդդիմությունը, падգամավորները, ոչ մեկ դրա մասին բան չեն ասում, բրավո, տիորեա պոեկանես բան, որտեվ դա իր գործն է։ Խոսքի սապուժնիկը կաբլուկը, մի հատ մերսի բան ասենք, օքեյ, մի հատ քյուֆտա կարելի է ուտել այդ օրը իրիկուն իրար հետ, աղբերականով, ընկերականով, բայց ոչ թե հոդվածներ, նրանք հրաժարվել են պարգևավճարներից, նրանք գնացին քաղմաս, բոլորդ գրեք, գնացին մի անգամ ծերևում է Facebook-ում։ Որ սա քնած են, մեկը սա սկսում են գրել, ուտակից զգում ես, էլի զանգերի, փչացած հեռախոսը աշխատում է։ Լավ է կարա։ Բա պատկերացրեք, այտենց ալիքի պես սենց գնա, ախպեր մենք այդ թուրքերին են բանից արին, կապե գերի ենք վեկալել, հեսա տղեկին հետ ենք բերելու, հեսա այս տոշկեքում թուրքին գյուլինք, հանենք զենքը քաշինք վրեքները, պոստարը ռադները քաշեցին, ախպես թե Էրդողան եկել էին մտնել, ռուսների հետ մտանք ախպերականով, սրանց մաման են բանից արեցին, դա պատմելու չի, իսկականից, ոչ թե ֆեյքով է ապուշությունները, այ պատկերացնում եք այդ ալիքը, եթե այտենց գնա։ Իմ տրեյների ասած, երբ որ մարզվում ես, դու ասած բանա, ֆիքսվի արդյունքի վրա։ Ոսից արուն ես թքում, ասած մեռնում ես տրեյներովկի ժամանակ, ասում ես ախպեր լավ էլի, այսքան տրեյներավացալն ես, այսքան չգիտեմ ինչ, ու էդ էլ պարզ չի, հետո բան կանես, կհաղթես թե չէ։ Ասում ես դաստոյնստվом надо биться։ Արժանապատվոր են։ Դուք այդ արժանապատվորենն էլ եք կորցրել, արա։ Այս ձեր ստատուսները որ կարդում եմ, որ նրանք գնացին քաղմաս կան, ես ոչ թե քննադատում եմ, որ ցած ասում եմ, չէ՞, իրանք ասում են, ինչի կնդիմության է քննադատում։ Ինչի դժվար է ռակետից գնալ բկետ ասել բանը, Տաթևին ծեծել են, Տաթև ջան, մի թող քեզ օգտագործեն, քեզ ոչ ոք չպետք է ծեծի։ Մինչև ցույցի չելն եթիմի թուլի հրաժարականը պահանջելու, ոչ մեկը չպետք է իրանց կողքը կանգնի։
Այդ հասանք առանց Նիկոլ Հայաստանից եկել հասել են կարելի է Նիկոլը Համերգչյանի բանսը լուրջերը ու դուք ռադիկալ ազգային ընդդիմություն չէ ասում ես չեմ կարում եթե չես կարում մնում ես չեմ կարումի լեգիտիմ սահմանների մեջ եթե ասում ես կարում ես պետք է տեղավորվես կարում եմ լեգիտիմ սահմանների մեջ չհասկացանք ու ինչ եք սենց խճճում ոնց որ այդ եթիմ անասուն դա քիչ է դուք էլ հետն եք խճճում Մեկը դեբիլիկ չջոգեք, չհասկացա։ Ու հա խոսալու եմ, հա որտեղ ինձ ստանում է, էլի, ամեն օր քայլում եմ, ինձ խապված եմ զգում։ Սա իրաց թմերի արգումենտները, բաները, ստատուսները, որ թաքունս ստակից մի հատ sense, որտեղ կա որ ես իրանց անֆալո եմ արել, հետո իրանց հետևորդները ունեն հետևորդներ, որոնք հլին Facebook-ում են անֆալո չեն արել, ասում են մի հատ դիր թող տենա, էլի, մի հատ sense, մի հատ մեսեջով ուղարկի, մի հատ թող տենա ես ինչ եմ գրեմ։ Send։ Այդ տենց աննա, դե ինչ ես քննադատում մեր ինձ լավ եմ անում։ Ասել ես փրկի չես, փրկի, չես կարում փրկես, ասա խրենովը я փրկիչ, ու դու սարի, դաշտից, всё, պրծավ, եթե չես անում, ու մանիպուլյացիաների մեթոդների ես դիմում, ուրեմն նույն խապեբան ես, ոնց որ այդ եթիմը, պրոստը դու ազգային ամետ խապեբա ես, սենի ապազգային խապեբա է, խապեբան մնում է խապեբա, հանեք մարդկանց ցույցի տանենք այդ աննասուն եթիմին հեռացնենք ջին շարպի գրքերը դրեք արագացված կարդացեք երեք չեք կարդացը, всё Գրում եք, չեմ ասի դաշինքը նեղանում են։ Այս որ հույս չունենակ էլի, որ ինչ-որ գործողություն ա լինելու։ Սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9, տեսեք ինչ հերոսական բան եմ ասելու, ընդդիմադիր շարքի հերոսությունը։ Յուրաքանչյուր օր, 45 օր շարունակ, մենք ներկայացնելու ենք հանդիպումներ, քննարկումներ, կոնֆերանսներ, Եվ պոստեր բնականաբար Facebook-ում այդ հանդիպումների քննարկումների բաների մասը զավալից այն կլնելու սա զուբալոթյա, հա, ինչպես են մեզ 44 օրյայի ժամանակ դավաճանել, խաբել եւ սենց really Այդ մի խաբեության մատրոշկաներ, դրա մեջից դուք եք դուք եք ձեր ձևի եք խաբում 44 օրում դու կարեր բայց քանի անգամ կարաս փրկես այրենիքը 44 օրում No ինքը չի փրկելու քննարկումներ, հանդիպումներ Նա, էշ մի սատկի, գարուն կգա, յոնջեն հասնի, սար կգնաս Yeah Սա աղիտ Նիկոլը տարել է Նիկոլիզմը Ինչ քննարկում ես իմ ինչ պատմեք ոնց ա եղել հասարակությանը իմ այդ հանդիպումներում ասում են անհույս է այս հասարակությանը ինչքան էլ բացատրես չեն կարող հասկանալ կամ հենց իրանց բաներն գրում են հասարակությունը ապակինված չէ այս վերքերից հնարավոր չի իրանց հասանելի դարձնել այս որ իրանց խապել են բայց սաղ գիտեմ որ իրանց խապել են հասկանում եք սաղ տժիկ անողներ տժիկ չանող սաղ գիտեմ որ իրանց խապել են okay իրանք 44 օր ամեն օր պատմելու են ինչպես էին իրանց խապում ինձ ես պատմելու ես այդ 44 օրյայի ժամանակ այդ էր սաղի Facebook-ները անջատած էր ոչ մեկը չէր խոսում Որտեւ եթիմի օրակարգին ենթարկվել եք տիպը չի կարելի խոսել պատերազմի ժամանակ ես խոսում եի գոռում գոչում եի Են որ ասում ես որ խոսում եի դու կուր այսինքն իմ պատմածը անցած տարի որ սաղ վդոստուպ է սիդիտ են որ սաղ լիժիտ որ սաղ նայել են 100,000-ներով նայել են դուք որոշել եք այս տարի սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9 պատմեք Բարի երեկո հարգելի համակարգացիներ Ձեզ ողջունում են Նոնա Մորակույրը եւ Քերին Նրանց օգնականներն են փոքրիկ խոզուկը, փոքրիկ արդյունքը եւ բան Մենք իսկ կպատմենք, որ արծրունը ստախոս մեռնում է Այն Շուշանիկը բանի պնեի, էդ էր ստախոս մեռնում Այսօր այսքանը կհանդիպենք վաղը Անցնում 24 ժամը հաջորդ օրը Բարի երեկո, ձեզ ողջունում են Նոնա Մորակույրը եւ Քերին, մեզ օգնում են այսօր փոքրիկ ագրավիկը, փոքրիկ արտիվիկը, պոզիսիա Ուրեմն սենց, երեք մենք պատմում ենք, ինչպիսի մեծ խաբեբայություններ է գործել Շուշանիկը, պնեի խոսնակը, արծրունի հետ միասին Այսօր ձեզ կպատմենք, որ շատ մեծ խաբեբայություն այդ օրերին իրագործել է Զորաբ Մնացականյանը Սա շատ սարսափելի պատմություն է Հետո երբ որ դևերը ֆոսֆորային էին թափում Արցախի վրա Այդ ժամանակ ուրեմն մեզ պատմում են որ Շուշին դեռ մերն է Այդ պատմողը Չար Արայիկ Հարությունյանն էր որը դեռևս ներկայանում է որպես Արցախի Հանրապետության նախագահ
Այսօր այսքան հարգելի երեխաներ կհանդիպենք վաղը դու բամ 24 ժամ ասում եմ թազս նորամորակ արա դուք զդալբալի արա լուրջ եք ասում լուրջ քաղաքական գործիչների լուրջ թմեր դուք նորամորակույր եք ինձ դեմ տալիս լուրջ դուք ինձ պատմելու եք ոնց եք ինձ խապել այն մասին որ ես եմ ձեզ պատմել ոնց են մեզ խապում անցած տարի Ay որ անցած տարի ինձ լսեիք, այդ եթիմի թուլին գյուլած հանած հեռացրած կլնեք հենց պատերազմի ժամանակ, այն բունկեր շլուխերին էլ իրա ինչքան ում որ սիրում է, ինչքանակով սիրում է, մի հատ բունկերի մեջ կփակեք, պատերազմը ուրիշ կուրսի կգնար, այ դուք հիմա, դուք գալեք ինձ ուրիշ հեքիաթ պատմեք Այսինքն դուք այս եթիմի թուլը շարունակումը գալիք սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը ամբողջ Հայաստանն էլ հանձնել ու այդ ընթացքում դուք ինչպես որ անցյալ տարվա սեպտեմբերի 27-ից ավելի ինչ ասեմ որ ինձ որ մնա դրանց առաջ պետք է այդ սաղալներ anyway սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը ոնց որ եթիմ ինչը հեռացրեցիք դուք այդ նույնը կրկնելու եք լուրջ Դուք ժամանակ ունեք, մեզ նստեք պատմեք, ոնց են մեզ խապել, յանը մենք չգիտենք։ Ախպեր լայվերից դրեք ռասկրուտկա արեք, ոչինչ, մեկ այս պաշտոն չեմ ուզում։ Կասեք, ձեր հզոր հովանուներ քո ձեր էջում դնում եք աննայի լայվը։ Oh my god։ Մեկ այն մտքերն էի կրկնում։ Ժողովուրդը թողեք նայի, դուք հանեք իրան, մի զբաղվեք դրանով, էլի կոնֆերանս քննարկում եւ այլն։ Ես սաղ պերսպեկտիվաներից սաղ պատմել եմ Իրանի էլ, Թուրքիայի էլ, Ռուսաստանի էլ, ԱՄՆ-ի էլ սա։ Դաժե պատմել եմ կենտրոնական Ասիան է խառնվելու իրար, այն ժամանակ որ ոչ մեկ կենտրոնական Ասիայի մասին չէր մտածում։ Ու պատմել եմ Թուրքը ոնց է գալու, ահաբեկիչներով ոնց է վերաբնակեցնելու, ցանկացած Արցախյան տարածքով վերցնում Հայաստանն է անելու։ Չէ՞։ Մի օգնեք ժողովուրդ ջան, այդ գործը արդեն աված բրծած է։ Կամ ձեր ելույթները, այն որ հետո ցույցերի վախ դուք տենց այո, բարև ձեզ։ Կանչում են, չէ՞, բան, այնց լուրջ քննարկումներին կաստում շլվար։ Ես տենց մի երկու հատ հաղորդում կա, որ ռեկորդային արագությամբ եմ քնել։ Ես մեկ-մեկ փորձում եմ տենց ինքս իմ ռեկորդը կտրել։ Դնում նա։ Այո, գիտեք։ Այդ օրերին իսկապես սարսափելի էր տեսնել, ինչպես են մեզ խափում, ինչպես են մեզ ստում։ Մարդիկ ովքեր իրենց իսկ ասած նախկինների ժամանակ ստացել էին բարձր պաշտոններ, ստացել էին բարձր կոչումներ, նրանք, ումից մենք երբեք չենք սպասում այսպիսի խաբեություն։ Կարաս մի հատ լույսի արագությամբ մի րոպեում այդ միտքը ասես անցնենք առաջի, հետո կյան, ես կանգնած եմ բարձր ժայռի գագաթին, ես կանգնած եմ բարձր ժայռի գագաթին, տղա ջան առաջ անցի, կնգնեմ, ընգեր մարգար, Արա մեր դարդիք իչ են իքել են ընգեր մարգոյ անիկդոտ եք դարեն, վարդանիք եք դարեն, լուրջ եք ասում։ Մենք էլ ձեր վրա կայֆավատ չլնենք չքննադատենք, լուրջ։ Եվ պետք է միանանք, եթե բոլորը ստատուս են գրում, որ ինչ հրաշքեր ընդդիմությունը գնաց, բանից հանեց, ոբշիմ, քաղմասներից հանեց ցուցարարների։ Եթե ցուցարարների վրա ոտնձգություն կատարած լինեն, եթե եթիմի հրաժարականն են պահանջում, մենք ձեր ճակատը կպաչեինք, ու այդ քաղաքացիները մենակ չպետք է գնային ցույցի, դուք պետք է առաջնորդեք։ Утром играем с мандатами, вечером идем на демонстрации. Հա? Իրիկունը գնացեք դեմոնստրացիա, առավտ գործ եք չկարա։ Ես հիշում եմ, պարոն Վանեցյանը կանգնեց մի հատ մաշինի կապոտին օպերայի բակում, այն որ ասի, «Յա, այս արդեն վсё, էսի լուրջ է, այս կապոտից սենց տրամպլին, այնտեղ նախագահականում վсё, կապուտ։ Կապուտից կապուտ, թրիչքաձև հեղաշրջում ալինելու։ Խոսած, սրանք դավաճաններ են, սրանք չգիտեմ ինչեր են, ու մեկ է սենց վերջում, այսօր այսքանը, օրս արեմ նոնա մորակույր, վсё, գնացիք տուն, վсё։ Ու տենց քանի անգամ։ Հիմա նորից է լինելու։ Ու հետո դուք զարմանաք ինչի ոչ մեկ չի գալիս։ Ռեսուրս չկա, really? Մարդկանց փողոց անելու ռեսուրս չկա։ Կամք չկա, ցանկություն չկա, ռեսուրս կա։ Տարբեր բաներ է։ Ասած շուրիկի մեջ էր, որ ասում է, եւ թող ձեր հնարավորությունները միշտ համընկնեն ձեր ցանկությունների հետ։ Հիմա դուք հնարավորություն ունեք, ցանկությունը չունեք։ Մեկ էլ հա, ձմեռն եկա, բայ, մավադ եղանակներն է սկսելու, չի կարելի։
կորոնան էլ ընդեղ, բան։ Դարդից կրկնվում եմ, ցավից կրկնվում եմ։ Բայց նաև չեմ թողնի, որ գեոքաղաքական ֆակտորների առումով ստեր խոսակ, որի փր այդ Էրդողանը արտահոս քարեց, որի փր Եթիմը գնացել մուրացել է, իբր Վրաստանի վարչապետը միջնորդել է, նո։ Օպերատիվ կապը Էրդողան, Ալիևի և կապիտուլյանտի միջև գործում է, նրանք վաղուց են համաձայնեցրել, որ այսպես է լինելու։ Նրանց մեջքին կանգնած է բրիտանական ամերիկյան ողջ ագենտուրան, թուրքական ամբողջ գործակալական ցանց և վարձկանների նորամուծված ցանցը, որոնք, քանի ես են սիրուն հետաքրքիր լայվեր եմ անում, աղաչելով ընդդիմությանը ինչ-որ բան անել, սրում են իրենց յաթաղանները, պատրաստվում են Հայաստանի ամբողջական կլանման։ Դրա համար ոչ թե դուք պետք է գրեք, ինչի եք մեզ քննադատում։ Ես պետք է գրեմ, ինչի եք մեր հետ այս դառը խաղը խաղում։ Այդ մենք պետք է ձեզ գրենք։ Մենք ձեզ պետք է հարցերը տանք։ Դուք պարտավորված եք մեզ տալ հիմնավորված ամբողջական պատասխաններ, որոնցից բխում են վերջնական տրամաբանական գործողություններ։ Սա է դեմոկրատիան։ Եվ ես դեմոկրատ եմ մինչև վերջ։ Դեմոկրատիան փապկասունություն չի սիրում, ստեր չի սիրում, ու չի սիրում, որ ասում են, որպեսի դու լինես, դու պետք է զոհաբերես քո անվտանգությունը։ Դեմոկրատիան անվտանգային համակարգի առաջին ջատագովն է, որտեղ դու նշում ես այն սահմանը, այն տարածքը, այն ամբողջականությունը, որում դու ծնվել ես, դու մեծացել ես, դու աճել ես, Աստծո շնչով, քո հավատքով դարձել ես ազգ, դու թողել ես անհերքելի, հսկայական մասշտաբների, մշակութային դրոշմ, մարդկային ողջ քաղաքակրթության պատմությունում, և դու պարտավոր ես թույլ չտալ, որպեսզի հրոսակախմբերը ջնջեն այդ պատմությունը ողջ մարդկության պատմության էջերից, առանց ունենալու որևէ երաշխիք, թող ձեզ գերմանացին ինչ-որ բան խոստացած լինի, կամ թուրքը, կամ ռուսը, կամ ամերիկացին։ Խարխուլ մակույկով հանձնվիր ծովին, քան թե հավատա օտարի երդումին։ Դու ինքդ քեզ պետք է զգաս որպես ազգ, դու ինքդ քեզ պետք է զգաս որպես պետություն, և դու պարտավոր ես պաշտպանել քո դեմոկրատիան, քո պոլիտիան, քո քաղաքակրթությունը, որպեսզի չդառնաս ինչ-որ մեկի դրոշի ներքո հոսացող գետի կողքին ծպտված քոչվորների մի ցեղ, որին թույլատրված է, որ երգի աշխարհը մերն է, ամեն հայ իրա բաժին աշխարհի տերն է։ Տեր լինում են անձնագրով, զենքով, լեզվով, հավատքով, չունես դրանք, ուրեմն անտեր ես, աշխարհի աչքին անտեր ես, մուրացկան ես։ Այսքանը նորից իմ էջում ընդդիմության անգործություն պաշտպանող ինֆոուտկաներ չտեսնեմ, ոչ թվից բողոքողներ, ոչ ազգին ժեխ անվանողներ, ոչ ասողներ, որ սրանք ձայնը տվեցին նրան, плохому танцору мешает все։ Պարել սովորեք, գսպադա, պարել սովորեք, գյորս չեմ տանելու, հաջողություն, բաչիկներ։